5, tak fulovat ten desátanálnu, vočím zpěnky, čipofle, čipofle, jdu. Որովհետև մենք արտահանում ենք իրավունքություն, մասնարարպես գինեգործական արտադրանք և մեզ համար մինչև 10 դեկտիվը, այսինք երբ որ մենք ստորագրեցինք առաջին անգամ, մենք մինչև 10 դեկտիվը 2000 թվականից դեռ առաջ ունենք որոշակի արտոնություններ մեզ համար սահմանած իրավունքության շուկաներում. Մաքսային և այլ գործունեության ունենք նաև քվոտաներ, հատուկ քվոտաներ ունեին ընդհանրապես փոքր երկրները, մենք էլ այդ քվոտաների մեջ ենք և մեր ծավալները այնքան շատ չէ, որ կարողանանք այդ քվոտաներից դուրս գալ, մի խոսքով հարկային բավականին բարենպաստ ռեժիմում ենք նվում Եվրոպայի հետ մինչև 13 թվականը, և 13 թվականը երբ որ չստորագրեցինք, ոչինչ դրանից չփոխվեց. Եմ ոչինչ դրանից չփոխվեց, նաև չի փոխվելու, նաև հիմա, երբ որ մենք ստորագրում ենք. Սա շատ քաղաքական հարց է, ներդրումային առումով վստահության, չնայած մարդիկ, ովքեր որ ներդրում կատարում են, այստեղ իրենք շատ լավ այդ պատմությունը գիտեն, որ որևէ մի մեծ բան տեղի չունեցել, այստեղ շատ մեծ աշխարհակրական ենթատեքստներ կան, որոնց ձեռնարկներում գուցե շատ մեծ ներդրումներ կարող են լինել, բայց դե գինեգործությունը ասպարեզի չի, որ շատ մեծ ներդրումներ ու մասին ասպարեզի խոսում մանավանդ եվրոպական։ Եվրոպացիները այստեղի գինեգործության մեջ ներդրում կատարում են այնքանով, որքանով որ բխում է իրենց շահերից, եվրոպական մասին, ֆրանսիական շահեր, գերմանական շահեր։ Սա այսքանով, նույնը վերաբերում է իատումին, այսինքն մինչև իատում է մտնելը, մենք մեր հիմնական շուկան Ռուսաստանն էր, այդ երկրներն էին, ապրող երկրներն էին, հիմա էլ է այդպես և որևէ մի բան չի փոխվել։ Փոխվելու առումով իհարկե իատումը մի քիչ մեզ վնասեց, այս վնասը վերաբերում էր այն բնակավարները, որտեղ որ մենք ներկրում էինք, ասենք խցան, շիշ և այլն, այս սա 10%-ի սահմանների մասին է խոսքը արժեքի, որը որ կոմպենսացնում է այն բանով, այն լրացուցիչ արտոնություններով, էլ մոտավորապես 10%-ի մասին կամ 15%-ի, որ տալիս է մեզ երատումը շուկ, այսքան։